Ձմեռ պապիկից այս տարի ի՞նչ եք խնդրել եւ ի՞նչ ցանկություններ ունեք, որ 2026 թվականին պետք է ի կատարացվեն։ Պատերազմներ չլինեն, սաղ իրար հետ սիրով լինեն։ Նույնը, որ պատերազմ չլինի, խաղաղություն լինի։ Մենք ուզել ենք 2026 թվականը լինի լի խաղաղությամբ, պատերազմներ չլինեն, ու ամենակարևորը, որ բոլորի երջանիկ լինեն, ոչ մի երեխայի դեմքից ժպիտը չպակասի։ Որ այս երկրում լինի խաղաղություն եւ ոչ մի պատերազմ չլինի, եւ ուրիշ բան չեմ ուզել։ Հավանել եք ձեր տոնածառը։ Հրացան, հրացան, Բորիս Գրիգորյան։ Խաղաղություն եւ բոլոր երեխաներին երջանկություն։ 2026 թվականին ես երևի կուզեի, որպեսզի փոխվեր մարդկանց շփումը, այսինքն իրանք ավելի ազնիվ դառնային եւ սկսեին մի քիչ ավելի բարի խոսքերով շփվել միմյանց հետ։ Իսկ դու։ Ես կուզեի, որ մարդիկ վատ չլինեն, տենց չգողանան ուրիշներին, ու երբեք վատ բաներ չկատարվի։ Ցանկացել եմ, որ ինձ բերի նկարչական ֆոտոապարատ, որպեսզի ես նկարեմ եւ գեղեցիկ գունավոր նկարներ հանի։ Լիքը բաներ։ Ինչ օրինակ։ Պուլտով ավտոմատ, զենքեր, լիքը բաներ։ Մեր մասը շատ գեղեցիկ է, չեմ ուզում փոխվի։ Չէ։ Ձմեռ պապիկից ես այս տարի ուզել եմ վիրական հարդարանք։ Ընդհանրապես ես այդի շատ շուտ էի ուզել, բայց այս տարի արդեն համոզված եմ, որ բերելու է, որովհետև այս տարի 2026 թվականին բոլորի երազանքներն է կատարվում է։